Ապեր։ Վարդ Մանուշակ։ Ալե դիմ հետ ես էմի, այ անհաջողություն, արա։ Անիստեն է։ Ղալավ դու մկատաղեն անունը խառնես։ Ինքը նտես բաներ ունի։ Հա, բայց դի ինչքանով է մեզ հետաքրքրում որ։ Այնքանով որ սաղս էլ ըմբռնումով ակ մոտենանք այդ հարցին։ Բայց դուք ինչ կապ ունեք իմ հետ։ Աբա ես բան է, ուզում ասեի։ Հա, Վարդանյանը քեզ էր կանչում, հետո շատ ջղայնացած էր։ Ասում էր, ինչ եղավ, ստեղ դրած էր, ով տարավ։ Ոնց ով տարավ ստից։ Ես կարող եմ վեշ եմ, որ ինձ տանեն։ Դե ինքը տենց ասեց, ոնց որ վեշ ես, էլի, ես ինչ իմանամ։ Ոնց արա, հələ մի վայրկյան, ոնց կարան մխոյին տենց վերաբերվեն։ Լավ, հələ դու մի հատ գովազդային ընդմիջում արա, ես գնամ գամ, տես քեզանից ինչ սքո կոմպոզիցիա եմ սարքելու։ Այ վատ Մանուշակ։ Շարքային արեշաճանը ներկայացել է ձեր հրամանով։ Ստեի ծաղիկը դու ես տարել։ Ինչ ծաղիկ։ Ստեղ էս պատին, թաղանային բույս կար, ասում եմ, դու ես տարել։ Ոչ մի կերպ։ Բան չես եկել։ Ես Համբարձումին ասել եմ, հետաքրքրվի ով է այս ծաղկից տեղյակ։ Եթե տեղյակ չես, ինչի ես եկել։ Թույլ կտաք գնալ։ Գնա։ Լսում եմ։ Ես քեզ ձուլելու եմ, Համբարձում։ Տես, ես արա ինչ եմ անում ես, արա։ Լավ, հələ մի րոպե թոտնեմ ինչ ա եղել։ Դի։ Եկի ասում եմ, Վարդանյանը կանչում է։ Գնացի ասում եմ, կանչել եք պարոն Վարդանյան։ Ասում է, ստի ծաղիկը ուր է։ Ծիծաղնյակները եկավ, հա։ Էս ծիծաղի աղբյուրը ես եմ, հա։ Ծիծաղացեք, ծիծաղացեք, բան չմնաց։ Համբարձում, խես ես տղուն ասել, որ գնա Վարդանյանի մոտ։ Բայ քեզ բան, բա ում ասեի, մեջտեղիցս թուփը ինքն է։